Սկսենք ելենես, թե ոսանքը ինչի համար է օգտագործում ու ոնց կարելի է ստանալ։ Ոսանքը ժամանակակից աշխարհում հաճախ օգտագործվում է տարբեր նպատակներով ու ամենակարևորն է դրանցից նրանք են, որ գործարաններում օգտագործվում, հաղորդակցման միջոցներում են ոսանքով աշխատում եւ լիք այլ սարքեր։ Ու եթե ոսանքը չլիներ, օրինակի համար շատ մարդիկ քիմիկալը հակոց չունենային, որովհետեւ ավտոմատացման շնորհիվ է, որ ապահովում է մարդկանց համար լիքը կենցաղային իրեր։ Ոսանքի ստանդարտը ինչ? Ստացվում մեթոդներ։ Ոսանքը մենք ստանալու ենք Ֆարադեի գտած երևույթի շնորհիվ, որ կոչվում է մագացման երևույթ։ Այն իրենց ներկայացնում է ոսանքի ստացումը։ Դա չէ։ Մենք հիմա ներկայացնում ենք մի հատ համակարգ, որտեղ ոչ մի բան չունենք ոսանքի աղբյուր։ Ունենք ընդհանրապես մի հատ կոդ ու մի հատ սարք, որը ինչն է չափելու։ Ոսանքի ուժը։ Ցույց ենք տալիս, այն ինչ մեծ մենք ունենք ոսանքի լավերուր է, ոսանքագիր կոճ է, որի գալանների մեջ կան ազատ մասնիկներ ու հոսանք ստանալու համար պետք է այդ մասնիկները շարժենք ու երբ որ մենք հաստատուն մագնիսով մագնիսական դաշտ ենք ստեղծում հոսանքը առաջանում մագնիսի մեջը որ շարժենք ոնց որ ու ինչ եք տեսնում Ռոբերտ Իջեցնելուց մի կողմ է շեղում սլաքը, հանելիս մյուս կողմը։ Հա, դա կախված է նրանից, որ թե որ ուղղությամբ են մասնիկները շարժվում կոճի մեջ։ Ու ինչ եք անում, եթե մագնիսի բևեռները փոխենք, ջուրը կարող է իջացնել։ Հիմա էլ հակառակը, ստուգում է կողմը թեքրել, այսինքն ամեն անգամ փոխվում է ոսանքի ուղղությունը։ Իսկ ոսանքի ուղղությունը ինչից է փոխվում։ Ոսանքի ուղղությունը կախված է նրանից, թե մասնիկները որ ուղղությամբ են շարժվում։ Մագնիսական դաշտը չկաց, մասնիկներն են շարժվում։ Մի բան է, ուղղապես հայտագործության վրա։ 10 տարի։ Մենք ընդհանրապես մի րոպե շարունակի։ Բացատրեցի մեխանիզմը։ Հա, այդ աշխատանքի սկզբում։ Աշխատանքի սկզբունքի վրա հիմնված է հենց էլեկտրական գեներատորների աշխատանքի ձևը։ Մենք շարժում ենք կամ մագնիսը կամ կոճը, սովորաբար ավելի հարմար է շարժել կոճը, քանի որ մագնիսները ավելի ծանր են։ Մենք շարժում ենք կոճը մագնիսի մագնիսական դաշտի մեջ ու ստանում ենք մեխանիկական էներգիա։ Իսկ էլեկտրական գեներատորը դա ամբողջ մեխանիզմն է։ Կառուցվածքը Այսօր չդու։ Անդուր ես կոմարտություն։ այդ կառուցվածքը մեր լաբորատոր սարքի վրա կա այդ կառուցվածքի ինչ-որ բան։ Սարքի վրա է ստայում։ Էսի շարժիչ։ Էջի մեջը։ Այ երկու մագնիսա Եվ մագնիսական դաշտում այն ներսում պտտվում է, ասած կոճը ոսանքը կոմասման արել ու ճանաչում անում։ Այս հավատացող հատվածը, որ հենց կոճն է, դա ռոտորն է, իսկ մագնիսը աշխարհի երկաթներով սպառնալն է։ Հիմա ռեպորտ արեք տեսնենք։ Բայց դրա բերեմ մոտիկ։ բայց շատ հաճախ որտեղ է օգտագործվում այդ։ Ինչ է։ Որտեղ Ատոմների աշխատանքը։ Չէ, գրեթե բոլոր տեղերում ոսանք ստանալու համար այս բանն է, երևույթն է։ Էլեկտրակայանում տեղադրված սարքն է, որտեղ արտադրվում է, որտեղ փոխանցվում է մեզ։ Հիդրոէլեկտրականներում, ողմ էլեկտրականներում, ատոմային կայաններում։ Դե հիդրո ի՞նչ է նշանակում։ Հեսա դասացենք Գեներատորի կառուցվածքը շկիվը այն մասն է, որի միջով անցնում է տոկը, որը պտտման շարժումը փոխանցում է դեպի գեներատորի ռոտորը։ Ռոտոր դա շարժվող մասն է այդտեղ, որը պտտվում է ստատորի շուրջ եւ առաջացնում մագնիսական դաշտ, երբ որ նրա միջով անցնում է էլեկտրական հոսանք։ Թիակները նախատեսված են նրա համար, որպեսզի օդի հոսք լինի եւ գերտաքանա գեներատորը։ Ստատորը դա անշարժ մասն է, որը բաղկացած է պղնձե լարերից, որը ստիպում է էլեկտրոններին շարժվել ռոտորի էլեկտրական դաշտի միջոցով, էլեկտրոններին ստիպում է շարժվել դեպի ստատորի լարերի մեջ։
Հիդրոէլեկտրակայանի աշխատանքը։ Հիդրոէլեկտրակայանը նախատեսված է ջրամբարներից կամ գետերից էլեկտրական հոսանք ստանալու համար տուրբինների և ամբարտակների միջոցով ջրի զանգվածը իշտրավ տուրբինների թիակների վրա շարժում է այն, որտեղից կինետիկ էներգիայի հետևանքով առաջանում է էլեկտրական հոսանք։ Այն հիմնական կառույցները հիդրոէլեկտրակայանի հոսեն ամբարտակը, ջրամբարը, ջրատարները և հենց էլեկտրականության շենքը այդ որտեղ որ ստացվում է էներգիան։ Նրա հիմնական առավելություններն են հիդրոէլեկտրակայանի ստացած էներգիայի, որ նա շատ բարձր որակի է, իր ինքնարժեքը շատ ցածր է, շատ երկար է օգտագործվում։ Լինում են 4 տեսակի՝ բարձր, միջին և ցածր ճնշման, ինչպես նաև հոսուն տեսակներ լինում են հիդրոէլեկտրակայանում։ Հոսունի ժամանակ ջրամբար պետք է։ Ոչ, հոսունի ժամանակ Գետերի վրա է ջրամբար պետք չի։ Անցանք, մի քիչ արագ ներկայացնում ենք երեխեքյան, որովհետև Դա նկարագրված է թե ոնց են աշխատում հիդրոէլեկտրականները ժամանների դեպքում։ Ինչի դեպքում ջրամբարները։ հաջորդը դարձնատրել Մամու էլեկտրակայանը քամու կինետիկ էներգիան հակերում է էլեկտրաէներգիայի, հիմնական մասն են թևերը, գեներատորը, ավտոմատ կառավարումը և մաշտարակը, էկրանավորապես մաքուր է, քամու ծավալների պատճառով հոսանքը տարբեր չափով արտադրվում։ Ռուբեն մի հարցեր ինչ դեպքում փականները ոնց են աշխատում։ Որ փականների մասին։ Փակվում է, չէ՞, ջրի հոսքը։ Փականները կառավարում են ջրի հոսքը ու ոնց որ ինչ քանակությամբ ջուր պետք է հասնի։ Եթե օրինակ մեզ պետք է ավելի շատ հոսանք ու չի հերիքում այն ջրի հոսքը ինչ որ հիմա կա, փականները օրինակ բացվում են ու սկսում են ավելի շատ ջուր թողել։ Այդ դրա հետևանքով արագությունն է մեծանում մոտորի ու սկսում ավելի շատ հոսանք արտադրել։ Մինչդեռ բոլոր էլեկտրականներում հոսանքը նրա համար որպեսզի էլեկտրականից փոխանցենք օգտագործողների տրանսֆորմատորների շնորհիվ բարձրացնում ենք բարձր վոլտաժի, բարձր լարման, ինչից հետո էներգիայի կորուստը փոխանցման ժամանակ պակասում է։ Հետո դա հասցնում ենք օգտագործողներին եւ այնտեղ տրանսֆորմատորով էլի մեծ լարումից փոքրացնում ենք լարումը ու արդեն հաղորդում օգտագործողներին։ Հողմաէլեկտրակայանի շարժող հատվածը էլի թիակներն են ու շատ կարևոր մաս է կազմում ոսման անջումը։ Թիակները էլի հենց այն մակերեսներն են, որոնք որ պետք է բռնեն եկածով քամի, իսկ ոսման անջում կոչվում է այն անջումը, որոնք որ թիակները դիմավորում են քամու հոսքը։ Ինչ են անում, նաև դրոթիկը կառավարվում է տարբեր ուղղությամբ եկած քամիների ոսանալուց։ Կախված քամուությունից նաև թիակները կարող են պտտվել, փոխելով նորսի անկումը, որպեսզի վնաս չհասցվի մեխանիզմին։ Փոխանցման տուփը այն շատ կարևոր մաս է, քանի որ թիակները պտտվում են շատ դանդաղ, 15-ից 20 պտույտ րոպեում, իսկ շարժիչին անցնելը 1500 պտույտ րոպեում, այդ պատճառով փոխանցման տուփը այդ թիակների արագությունը բազմապատկելու համար է։ Արգելակը նախատեսված է հողմաէլեկտրակայանը կանգնեցնելու համար, եթե ինչ-որ խնդիր է առաջանում վթարային, այն նորոգելու կամ ինչ-որ ուրիշ խնդիրներ լուծելու համար, արգելակը հողմաէլեկտրակայանը կանգնեցնելու համար է։ Ատոմային ռեակտոր։ Ատոմային ռեակտոր կոչվում է այն կառույցը, որի ներսում սպառնում են էլեկտրաէներգիա ատոմների բաժանման դրողման միջոցով, այո։ Հերթականությունը կազմվում է այսպես։ Կաներես Ռուբենյան, այդ անիմացիոն պատկերի վրա նաև փոխանցումներ են, տեսնում եք, բարձր լարման հոսանքի սյուներով տեղափոխվում է դեպի բնակավայր։ Նաև անիմացիայի վրա կարող եք տեսնել, թե դրողումից առաջանում է մեծ քանակությամբ ջերմություն, որը որ տաքացնում է հեղուկը, հիմնականում օգտագործում է ջուրը։ Ու առաջացած գազը, որը որ մեծ ճնշման տակ գնում է տուրբինա։ Այնտեղ պտտվում է հենց տուրբինա, ինչը որ առաջացնում է շարժում, որ պետք է գեներատորին հոսանք արտադրելու համար։
Իսկ դրանից հետո արդեն գեներատորից հոսանքի գնում է տրանսֆորմատոր եւ շարունակում ճանապարհը առաջ։ Ամենակարևոր բանը ասեմ, ատոմակայանը ամենավտանգավոր աշխատող կայաններից մեկն է, որտեղ վթարը շատ անմխիթար հետևանքներ կարող է թողնել, դրա համար ինքը ևս ունի կառավարման համակարգ։ Ունի ածխեջողեր, որոնք իջեցված են ավազի Արագությամբ երբ որ տրավման ժամանակ էներգիան շատ մեծանում է, այդ ածխեջողերը իջնում են ավազի մեջ, որպեսզի ավելցուկ նեյտրոնները կլանվեն ավազի կողմից ու շատ հզոր էներգիա չառաջանա։ Եթե առաջանա, մենք ունենանք ատոմային պայթյուն։ Իսկ դա շատ անմխիթար հետևանքներ ունի։ Գեների վրա ազդում է մարդկանց երկու գլխանի երեխա կենցաղիների վրա։ Դե լավ, այդ պայթյունից հետո գործանակ պետք է կարողանալ ապրել։ Հետո նոր երկու գլուխ ունենալ, որ ասել ապրել է արդեն կասկածի տակ այդ պայթյունից հետո։ Փաստորեն Ռուբեն ռեակցիայի կարգավորումը այդ ծովիկների միջոցով է։ Մենակ դրանով չի, բայց հենց ատոմային տերողման հատվածում երբ ուզում եք ամենասնագրատելով, օգտագործում են այդ ծովերը։ Հետո երեք է պայթյունի հետևանքով տարիներ մուտացիաներ առաջացավ։ Միայն երկրխանի երեխաներ չէ։ Ամբողջ օրգանիզմներում անպես քաղաք ներողություն։ Իսկ երկու գլխանի երեխեք երկու անգամ լավ են մտածում։ Լավ չեմ մտածում, ուղղակի նույնիսկ այդտեղ տերևատափեր չի կարող լինել եւ ձկները այնպիսի ուրեմն կառուցվածք ունեն, որ սովորականներից խիստ տարբերվում են։ Ու դա հիմնականում մուտացիայի արդյունք է։ Մենք դասարան արկել ենք հիշում եք, որ ճապոնիան միջև հիմա այդ տարածքները օգտագործելի չեն։ Բնակելի չեն։ Շարքի դուրս է գալիս այրվում։ Իսկ այն դեպքում էլ մարդիկ հաստորեն լրիվ մտածվել են, օնկոլոգիական բջիջներ են առաջացել իրանց, ավելի այսինքն արտահայտիչ դարձել եւ գրեթե այդ ընթացքում հետ բոլորը մահացել էին, այսինքն ոչ միայն ճառագայթման հետևանքով, այլ այն ովքեր որ կենդանի են մնացել, այդ մարդիկ են ատոմային ռումբի պայթյունը։ Հա։ Շարունակենք։ Բայց ասել ներկայացնենք արևային էլեկտրականների տարբերությունը մնացած էլեկտրական գեներատորներից։ Տարբերությունը այն է, որ չի օգտագործվում մարգացման օրենքը, որը ոչ հայտնաբերել էր Ֆարադեյը։ Այստեղ շարժում չկա, որովհետև ստանում են դրանից, որ արևային էլեկտրականները ունեն իրենց գլխավոր հատվածը, որտեղ որ հենց էներգիան է հայտնվում։ Այդ հատվածի մեջ ոնց որ օգտագործում են այնպես նյութեր, որոնց մեջ կան ազատ մասնիկներ, ու երբ որ լույսի արևի լույսը ընկնում է այդ մասնիկների վրա, ինքը սկսում է իրենց խփել ու շարժել։ Ինչի հետևանքով առաջանում է հաստատուն հոսանք, քանի որ մասնիկները շարժվում են մի ուղղությամբ։ Ֆոտոնները։ Այո։ Ֆոտոնները արևի լույսի մասնիկներն են։ Էշտեյնի կողմից հայտնաբերել։ Լավ, այդ մասերը ինձ թվում է պետք է համար, մեզ կներենք, որ վազասնելով ձեզ ստիպեցինք պատմել։